Սպիտակ տան էքսցենտրիկ ղեկավարը շարունակում է խոշորացույցի տակ պահել Հարավային Կովկասը։ Դոնալդ Թրամփը հայտարարում է ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի փետրվարյան այցի մասին Հայաստան և Ադրբեջան։ Սա ԱՄՆ նախագահի մակարդակով առաջին այցն է Հարավային Կովկաս 2005 թվականին նախագահ Ջորջ Բուշի ժամանակներից ի վեր։ Ընդ որում Բուշը այցելել էր միայն Վրաստան։ ԱՄՆ ոչ մի գործող նախագահ նախկինում չի այցելել Հայաստան կամ Ադրբեջան։ Հայաստանի ժողովրդի գլխի տակ փափուկ բարձ դնողներից առաջատարը կարծես դառնում է Միացյալ Նահանգները։ Արդյոք Վաշինգտոնյան խաղաղության գործընթացի ներքո ԱՄՆ-ն Հայաստանին և Ադրբեջանին հավասար հնարավորություններ է ընձեռում։ Քաղաքագետ Սուրեն Սուրենյանցի խոսքով Թրամփի հայտարարությունը բացահայտում է ԱՄՆ-Հայաստան և ԱՄՆ-Ադրբեջան հարաբերություններում առկա կառուցվածքային անհամաչափությունը։ Վաշինգտոն-Բաքու ուղղությամբ հստակ ձևակերպվում են նյութական և գործնական համագործակցության բաղադրիչներ։ Այս մոտեցումը բնորոշ է սուբյեկտ-սուբյեկտ հարաբերություններին, որտեղ կողմերը փոխադարձ շահերով առաջնորդվող և քաղաքական որոշումների համատեղ ձևավորման ունակ դերակատարներ են։ Հայաստանի պարագայում, սակայն, գործակցության առաջարկվող ուղղությունները հիմնականում ունեն տեխնոլոգիական և երկարաժամկետ բնույթ, մասնավորապես խաղաղ միջուկային ոլորտում հնարավոր համագործակցության ձևաչափով։ Նշված մոտեցումը վկայում է այն մասին, որ Հայաստանը շարունակում է հանդես գալ գործընթացների օբյեկտի կարգավիճակում, սահմանափակ մասնակցություն ունենալով տարածաշրջանային օրակարգի ձևավորման և որոշումների ընդունման փուլերում։ Բովանդակային քաղաքական և անվտանգային փոխհարաբերությունները ըստ էության ձևավորվում են Վաշինգտոն-Բաքու առանցքում, իսկ Երևանը ներգրավում է արդեն իսկ ձևավորված քաղաքական տրամաբանության շրջանակում, սահմանափակ մանևրային հնարավորություններով։ Ամփոփելով ԱՄՆ փոխնախագահի այցը, քաղաքագետը այն որակում է որպես դիվանագիտական ակտիվության դրսևորում, սակայն այն ինքնին չի վերափոխում Երևան-Վաշինգտոն հարաբերությունների կառուցվածքային տրամաբանությունը։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը գնահատելով Վենսի այցը մի կողմ է դնում Երևան և Բաքու կատարվելիք այցերի օրակարգերի ասիմետրիան, թեպետ դա էլ ձախողված արտաքին քաղաքականության արդյունք է համարում։ Պետք է մաքսիմալ լարել հայկական ներուժը և հարց բարձրացնել այդ այցի ընթացքում Բաքվում պահվող մեր ռազմագերիների և Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ազատազրկման մասին։ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնացին ամիսներ առաջ հաջողվել էր Մինսկում հանձնել մի քանի տասնյակ բելառուս քաղբանտարկյալների ազատությանը։ Նույն սցենարը հնարավոր է ինչպես Ալիևի, այնպես էլ Փաշինյանի դեպքում։ Ադրբեջանում քրիստոնյա հայերի, իսկ Հայաստանում առնվազն հոգևոր սպասավորների իրավունքների պաշտպանությունը տեղավորվում է թե Վենսի անձնական, թե Թրամփի վարչակազմի աշխարհայացքի մեջ։ Մնում է մենք Հայաստանում և Սփյուռքում նպատակային աշխատենք այս ուղղությամբ։ Վստահ եմ կարող ենք կապիտալիզացնել Վենսի այցը մեր հայրենակիցների ազատության տեսքով։ Վենսի Հարավային Կովկաս այցը նվիրված է Զանգեզուրի միջանցքի հարցին, անմիջապես արձագանքում են Վրաստանից։ Այս այցը հատուկ նվիրված է թրիփ երթուղուն, հետևաբար տրամաբանական է, որ այցի հասցեատերերը երկու երկրներն են Ադրբեջանը և Հայաստանը։ Այս այցը հատուկ նվիրված է Զանգեզուրի հարցին։ Վրաստանը, որը նաև տարանցիկ ճանապարհի մաս է կազմում, ԱՄՆ-ի օրակարգում չէ։ Դա նրանց որոշելիքն է։ Դուք գիտեք, թե ինչպիսին է վրաց-ամերիկյան հարաբերությունների համատեքստը։ Այն ստեղծվել է ԱՄՆ նախկին նախագահ Ջո Բայդենի վարչակազմի կողմից։ Մենք համբերատար սպասում ենք։ Եթե Վենսը չի մեկնում Վրաստան, սա շատ հատկանշական դրվագ է, վերլուծում է քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը, ընդգծելով, որ Վաշինգտոնը համառորեն շարունակում է չնկատել ուշադրության արժանանալու Վրաստանի ջանքերը։ Թրամփի վարչակազմը անցնող մեկ տարվա ընթացքում որևէ շոշափելի հայացք չի գցել Թբիլիսիի կողմ։ Սա ըստ իս կարող է ունենալ երկու հիմնական բացատրություն։ Կամ ԱՄՆ-ն ինչ-որ պահանջներ ունի Թբիլիսիի հանդեպ, Չինաստանի հետ կապված, հաշվի առնելով Պեկինի խաղադրույքը Վրաստանի ենթակառուցվածքների ուղղությամբ, կամ էլ ԱՄՆ-ն Վրաստանի հանդեպ հետաքրքրություն չունի, որովհետև չունի հետաքրքրություն Կովկասի հանդեպ, իսկ Թրամփի ուղին այլ բանի մասին է, քան Կովկասի հանդեպ խորքային հետաքրքրության։ Ընդ որում այս երկու հանգամանքները կարող են ունենալ նաև հատվող կետեր։ Ադրբեջանի նախկին արտգործնախարար Մամեդյարովը մի հայտարարություն էր արել, որտեղ նա խոսում էր Մեղրու երկաթուղու հանդեպ Ադրբեջանի հավակնության իբրև իրավական հիմքերի մասին, որոնք գալիս են դեռևս ԽՍՀՄ շրջանից։ Ըստ Բադալյանի, Մամեդյարովի հայտարարությունը եւս մեկ անգամ վկայում է, որ սա ոչ թե պարզապես փորձագիտական կարծիք է, այլ իշխանության նպատակի, այսպես ասած, ոչ իշխանական յուղում։ Ադրբեջանն այդ սխեմայով է առաջ տանում իր բոլոր հավակնությունները, որոնք քայլ առ քայլ արժանացնում է Երևանի լոյալությանը։ Ֆրիդա Ղազարյան, Վարդգես Հովհաննիսյան, TB News։